Երևի հավանաբար դուք տեղեկացաք, որ մի քանի օր առաջ մերժվեց միջնորդությունը իմ դատարանում, դատական նիստի ընթացքում իմ վկայության վերաբերյալ, և հենց այդ պատճառով էլ անհրաժեշտություն առաջացավ, որպեսզի ես իմ ասելիքը, այն ինչ որ պետք է դատարանում ասեի, հայտնեմ հանրությանը, տեղեկացնեմ։ Նախ կուզենամ սկսել ավելի վաղ ժամանակներից, երբ ապստամբությունից հետո, Սասնածռեր ապստամբությունից հետո տղաները վայր դրեցին զենքերը, անմիջապես ես իմ նկատմամբ զգացել եմ տարբեր տեսակի հետապնդումներ, և սակայն այսօր ես կխոսեմ միայն այն հետապնդումների մասին, որոնք առնչվում են զենքին և դրա կիրառմանը, որովհետև ասելիքս խիստ կապված է Ժիրայր Սեֆիլյանի նկատմամբ հարուցված այդ կեղծ և շինծու դատական գործի հետ։ Ուրեմն այդ հետապնդումները ինչում էին կայանում, որ ինձ հետ կապվում էին զանազան մարդիկ, բանով, համացանցով, նամակներ էին գրում, կապվում էին և առաջարկում էին, ասելով, այսինքն շատ տարօրինակ էր, որ անծանոթ մարդը գրում էր ինձ նամակ, «Բարև ձեզ, տիկին Սյուզան», և անմիջապես երկրորդ նախադասությունը լինում էր, ես պատրաստ եմ, զենքը կա, այս 300 հոգի մարդը կա, զենքով, զրահով պատրաստ ենք, դուք միայն ասեք, թե մենք ինչ անենք։ Նույնիսկ եղել է, որ բառացի ասել են, որ այսինչին գնանք սպանենք։ Իհարկե ինձ համար շատ ծիծաղելի է եղել մի կողմից, որովհետև ընդհանրապես ցածր ինտելեկտի մարդիկ էին այդ անձիկ, ովքեր ինձ դիմում էին, և ես անմիջապես զգում էի, որ նրանք ներդրված են, որոշներին կոպտել եմ և ասել եմ, լավ չեք կատարում ձեր հանձնարարությունը, և արգելափակել եմ։ Որոշներին լրությամբ չեմ պատասխանել և կրկին արգելափակել եմ։ Այսինքն այդ մի քանի ամսվա մեջ ես սովորել էի, որ ինձ նման ձևով պետք է առաջարկություններ անեն, և ես հստակ զգում էի, նաև ֆիզիկապես էին ինձ հետապնդում, զգում էի, որ նպատակ ունեն ինձ քաշել, ներքաշել ինչ-որ նման գործի մեջ։ Հետո արդեն գամ բուն թեմային անցնեմ, դեկտեմբերի սկիզբն էր 2016 թվականի, ես եկա հրապարակ, որովհետև այդ օրը կարծեմ դեկտեմբերի 7-ն էր, որքան որ հիշում եմ, եկա հրապարակ, որպիսի մասնակցեմ երթին, մարդու իրավունքների հետ կապված այդ երթին, ինձ մոտեցավ մի երիտասարդ, բարձրահասակ տղա, և շատ ջերմ ասաց, «Բարև ձեզ, տիկին Սյուզան, շատ ուզում էի ձեզ տեսնել, և ձեզ հետ շատ կարևոր հարց ունեմ քննարկելու, եթե կարելի է, կարող ենք հանդիպել»։ Բնականաբար ես մտածելով, որ մեր համակիրներից է, իսկ հրապարակը լի էր այդ պահին երթի մասնակցող համակիրներով, ես բնականաբար ասացի, այո, իհարկե, ինչ խնդիր է, ասաց, ես խնդրում եմ ձեր հեռախոսի համարը ինձ տվեք, ասացի, գրեք, կզանգեք, կխոսենք, կհանդիպենք, ես ընդհանրապես բոլորին այդպես եմ, ասենք, այնպես չի, որ ես իմ հեռախոսի համարը չեմ տալիս, և այս դեպքում հանկարծ տվեցի, և տղան ասաց, գիտեք, տիկին Սյուզան, իմ հեռախոսը մոտ չի հիմա,
Խնդրում եմ այս համարով զանգ թողեք մի հատ, դե հեռախոսը ձեռքս, ասաց խնդրում եմ մի հատ զանգեք իմ հեռախոսի վրա, որպեսզի ձեր հեռախոսը գրանցվի ինձ մոտ և ես կարողանամ ձեզ վաղը զանգել։ Ես միամտորեն վերցրեցի և իր թելադրած համարը հավաքեցի և զանգեցի։ Ինքը ներկայացավ անունը Սմբատ և գերազանց դիպուկահար որպես, ամիջապես երբ որ ես զանգը հնչեցրեցի, ասեց, լավ, արդեն գրանցվեց, ես թողել եմ մի տեղ հեռախոսս, երբ որ գնամ վերցնեմ, արդեն ես ունեմ ձեր համարը, և ասաց, ես իմ անունը Սմբատ է, ես շատ լավ դիպուկահար եմ, և պատրաստ եմ, 300 հոգի զորք ունեմ, հիշեք, 300 հոգի, որ երրորդ անգամ զորք ունեմ և նրանք կազմը պատրաստ վիճակում, դուք միայն պետք է ասեք տիկին Սյուզան, որ օրը, որ ժամին ասեք, մենք հարցակումը կազմակերպենք։ Ես ճիշտ ասած, այդ պահին հրապարակը լի, կողքերս երթը պետք է սկսվի այդ աղմուկի ու բանի մեջ, մի տեսակ շփոթվեցի, ես չհասկացա, ես հասկացա, որ ես ծուխակն եմ կա պարզապես այդ պահին, եթե մինչև այդ ասենք ֆեյսբուքյան նամակատու պիսմեջ էի ստանում նամակներ, այսինքն վիրտուալ առաջարկներ էի ստանում, այդ պահին արդեն ուրեմն ես փաստացի ստանում եմ այդ առաջարկը։ Ես հասկացա, որ ես թակարդում եմ և ճիշտ ասած չգիտեի ինչպես վարվեի, որովհետև եթե ես ինչ ասեի այդ պահին, որտև ես հասկացա, որ գործակալ է դիմացս կանգնած։ Շրջվեցի, մտածեցի Ալեքենի Գոմշյանին տեղյակ պահեմ, որ ես ինչ են ինձ ասում, ասացի, Ալեք ջան, մի ռոպե խնդրում եմ, այսպես մոտեցրեցի, ասացի, Ալեք ջան, մի ռոպե խնդրում եմ, լսիր, ինչ է ասում, այդ պահին երթը սկսվում է, աղմուկ, խառնվեցին մարդիկ իրար, իրենք ինչ խոսեցին ինձ ամեն ինչ լսելի չեղավ, որովհետև աղմուկ էր, և մենք շարժվեցինք, երթը շարժվեց։ Ուրեմն, երթից հետո եկել եմ տուն և սկսվել է զանգեր աննախադեպ քանակի, չեք պատկերացնի, ինչպես էր զանգում այդ տղան։ Իսկ ես արդեն գնացել եմ տուն և տեսել եմ, ով է այդ տղան և նույնիսկ նշել եմ անունը, որ եթե հանկարծ զանգի, ես միամտորեն չվերցնեմ, չպատասխանեմ հեռախոսին և Սմբատ, ուրեմն զանգը գնում է, երկար ժամանակ տեսնում է, չեմ պատասխանում և նույնը չի անջատում, հետո վերջում անջատում է և անմիջապես նորից զանգում է, այսինքն սկսվեց հեռախոսային տերրորին նկատմամբ, օրեր շարունակ, և նույնիսկ ստացել եմ հաղորդագրություն, որտեղ ինքը գրում էր, հտիկին Սյուզան, շտապ զանգեք, Սմբատնա, ինչ-որ նույնիսկ նենց բանտոնով էլի, ես իհարկե չեմ պատասխանել, հետո մի քանի օրից ինձ մեկը գլխի գցեց, որ ես կարող եմ պարզապես արգելափակել, որպեսի չստանամ այդ զանգերը, և ես արգելափակեցի։ Հետո անցան ամիսներ, օգոստոս ամիսներ, երբ սկսվեց դատավարությունները, արդեն սկսվել էին, ես տեսա Արթուր Մովսիսյանի դատական նիստի հետ կապված էր, տեսա Սմբատ Գալոյանին և ճանաչեցի այդ երիտասարդին, ով որ ինչպես գիտեք, ում ջանքերով այդ շինձու գործը Ժիրայր Սեփյուլյանի նկատմամբ
եղել է։ Իդեպ ասեմ, փաստորեն Ժիրայր Սեֆելյանը արդեն բանտում էր, երբ ինքը ինձ մոտեցավ, ինձ Սասնա ծռերը բանտում էին, դրսում սահմանափակ քանակությամբ մի երկու հոգի ինք մնացել, և հավանաբար, ոչ թե հավանաբար, այլ վստահ եմ, որ այդպես է, նրանք փորձում էին մեզ էլ ներքաշել և կցել այդ կեղծ և շինցու դատական գործերին։ Միայն կարծիքս կարող եմ ասել, գնահատական տալ մեր ծառայություններին, որ շատ վատ են աշխատում, շատ անգրագետ, ոչ պրոֆեսիոնալ ձևով են աշխատում, որովհետև եթե ուղարկում են ինձ մոտ, նու բազմաթիվ անգամ են, սա միակ դեպքը չէ, ինչպես ասացի, ասենք ինձ նամակ է գրում մեկը, բարև ձեզ Տիկին Սյուզան, և երկրորդ նախադասությունը նորից լինում է, որ զենքը կա, ամեն ինչ կա, մարդիկ կան, սպասում ենք ձեր հրահանգին, ոնց ասեք, որ ռոպեին ասեք, մենք պատրաստ ենք, հետո նույնիսկ ասենք մեկը ասել է, Սասնածոր այսինչի ընկերն եմ, մոտ ընկերն եմ, վստահեք ինձ, մտնում եմ էջը, արդեն ես տեսնում եմ, սա գործակալ է, սա ես նրա խոսքի ինտոնացիայից և տեքստի հոգեբանությանը լավ եմ տիրապետում, ես տեսնում եմ, որ սա ով է ներդրված է, մտնում եմ իր էջ, տեսնում եմ ինքը ընդամենը հարսանիքներին նվագող դհոլչի է, հետո Սասնա ծռերին ուղարկում եմ, իհարկե բլոկ եմ անում անմիջապես, արգելափակում եմ, և Սասնա ծռերին նամակ եմ ուղարկում, դուք ունես այսպիսի ընկեր ծռերից մեկին, նա ընդեղից պատասխանում է, հանկարծ որևէ մեկին չվստահես, ես այդպիսի ընկեր չունեմ, դա կեղծիք է, սարկում եմ, այսինքն այսպիսի դեպքերի ես շատ եմ առնչվել այս մեկ տարվա ընթացքում։